Ярни кристаллайн амов джур патмакан ахпюриц. Ага. Not as bad as this. Not as ESM. Դուրս եկավ ոստիկանությունից. Ողջունում եմ Արաբգիրի բաժնի բոլոր ոստիկաններին. Ողջունում եմ ինձ ոստիկանության բաժին հասցրած ՊՊՁ կնդի, ոնց որ եթե չեմ սխալվում, թե հատուկ նշանակության վաշտի տղաներին. Իդեպ ասեմ ձեզ, սենց բան ազարդ կյանքում չէի ունեցել, միշտ ինձ ոստիկանական բաժանմունք էին ուղեկցել մեծ մեքենայով և առանց այդ փարոսիկները միացնելու, ու այս անգամ ես ոստիկանության բաժանմունք բերման ենթարկվեցի սովորական մարդատար մեքենայով. Ասեմ ձեզ, ողջ ճանապարհին բոլոր ճանապարհները փակում էին, մի պահ ինձ Արարատ Միրզոյան զգացի, հետո մի քիչ ամաչեցի, որ ես Արարատ Միրզոյան եմ ինձ զգում, բայց այնուամենայնիվ տղերքը ամեն ինչ անում էին, որ ինձ շատ շտապ հասցնեն բաժին. Բաժին մտնելուն պես շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ. Արդեն բոլորը գիտեին, որ ինձ են բերում բաժին. Այնտեղից մի խոսքով շատ լավ վերաբերմունք, շատ նորմալ վերաբերմունք, շնորհակալ եմ ոստիկաններին. Մենք ունենք նաև փայլուն ոստիկաններ, իհակադրություն մի քիչ առաջ տեսած չ ոստիկանին, մենք ունենք նաև փայլուն ոստիկաններ, որոնք ունեն իրենց ուսադիրների նկատմամբ հարգանք և իրենց ուսադիրները հարգում են։ Ես այդպիսի ոստիկանների համար պատրաստ եմ անգամ ցանկացած քաղաքական թիմի հետ բանավիճել և անգամ կռվել։ Այնպես որ շնորհակալություն ես լավ ոստիկանների։ Հիմա ըստ էության, ուրեմն ենթարկել ոստիկանության բաժին, ոստիկանության աշխատակցին վիրավորելու համար։ Փաստ համար մեկ, ինչպես կասեր մեր շատ սիրելի վարչապետը, սիրելին իմ կարծիքով բոլորդ հասկացաք, ինչ շակերտների մեջ, շատ մեծ բոլդարած շակերտների մեջ, ուրեմն ես ամենա առաջինը, որով է ոստիկանին չեմ վիրավորել և չեմ պատրաստում վիրավորել ոստիկանին, ես վիրավորել եմ, ոչ թե վիրավորել եմ, այլ իրեն արժանի բարերով դիմել եմ ՀՀ պարետ Տիգրան Ավինյանի հասցեին, արտահայտել եմ իմ խորը հոգուց եկող խոսքը, և ես պատրաստ եմ, անգամ Տիգրան Ավինյանի դեմքին էլ էտ ասել, ես խնդիր չունեմ, չնայած Ալեն Սիմոնյանի փորձը հաշվի առնելով, միգուցե Տիգրան Ավինյանն էլ խորը հոգեկան հուզմունք ապրի, բայց այնուամենայնիվ անգամ այդ խորը հոգեկան հուզմունքն եմ պատրաստ տանել, բայց ես ունեմ կարծիք, որը չի փոխվում և որևէ բերման ենթարկել, որևէ ոստիկանի անձնազոհ Նիկոլի Վոտերի տակ ընկնելը չի կարա փրկի իմ կարծիքը, չի կարա փոխի այս կառավարության ու պարետ Տիգրան Ավինյանի և ոչ միայն պարետ Տիգրան Ավինյանի մնացածի նկատմամբ։ Այս են զուգահեռներ, են պարզ բաններ, որ հիշում ենք մի հատ ոստիկանապետ կար, որ ասում էր, «Էտով ասեց վարչապետը մուտիլով շիկը, այն որ սաղ ասեցին ես»։ Այսօր մի հատ տենց ոստիկանի հանդիպեցի ու ամենազարմանալին ու ծիծաղելին էր, որ այս մարդը լեծենան դեր նոր էր համակարգ, և ամենահետաքրքիրը, ինչը իմ կարծիքով նաև հիմք էր հանդիսացել իրեն նման լկտի ձևով պահել, անուն ազգանունն էր, որի այդ ոստիկանի անուն ազգանունը Հրաչ Հակոբյան էր, Հրաչ Հակոբյան, ես հարցրեցի կարողա՞ դու ես վերջերս 25,000 դոլարով ձորդ ունես առել, ապեր դրա համար ես սենց ոգևորված կեզ ոչ ոստիկանի նման պահում, բայց նորից եմ կրկնում, ես ուզում եմ, որ սա բոլորը պատկերացնեն, ես չէի խոսում այդ պահին ոստիկանի հետ, ես խոսում էի ոստիկանների և ոստիկանական համազգեստ հակած մի անծանոթ մարդու հետ, որը ոստիկան կոչվելու իրավունք չուներ, ինչու, ժողովուրդ ջան, պարզ պատճառով, այս ոստիկանը տեսանյութը կա, ես երևի թե չեմ ամաչելու ու այդ տեսանյութը կդնեմ, ուղղակի հայոյանքները փակած, այսինքն հայոյանքը չէ, Տիգրան Ավինյանի մասին իմ կարծիքը փակած, կդնեմ պարտադիր, որ տեսնենք, թե այդ ոստիկանը իրեն ինչ լկտի էր պահում, և դրանից հետո միգուցե եթե ես լինեի պետական պաշտոնյա, ես կպահանջեի, որ այդ ոստիկանին հենց տեղում համազգեստի մեջից հանեին, եթե լինեի իրավասում արմնի աշխատողնա, և այս ոստիկանը ակտը կազմելուց հետո Տիգրան Ավինյանի մասին իմ կարծիքի համար, որը իմ կարծիքով օբյեկտիվ իրականությունը արտացոլող կարծիք է, այնպես չի, որ այդ կարծիքը ես զուտ անձնական պատճառներով եմ տալիս, շատ օբյեկտիվ իրականություն և Հայաստանի Հանրապետության բնակչության 75%-ի կարծիքը այդտեղ դրված է, հա, ու Տիգրան Ավինյանի մասին իմ կարծիքի համար ես ոստիկանը ակտը կազմել էր, վերջացրել էր և իդեպ դիմակի համար էր կազմել, դրա համար հիշեցի Տիգրան Ավինյանին, որտեղ ասես պարետի որոշումը, ասի տո պարետիտ ու մնացած արդեն գիտեք երևի, ու մեկ էլ
կանգնել է մեքենայից դիմաց, չի թողում դուրս գամ, ասում է, սպասի, այսա կգան կասենք ես, թե ով էր գալու, ինչ էր գալու, այն սա ֆիքսված ունենք կդնենք։ Այնպես որ այս ծիծաղելի իրավիճակը, իրավիճակները անընդհատ շարունակվելու են, ես չեմ պատրաստվում փոխել իմ կարծիքը Տիգրան Ավինյանի, Նիկոլ Փաշինյանի եւ իրենց կառավարության մասին, եւ պատրաստվում եմ նաեւ պարզել, թե ովքեր են այս այդ սերժանտի նման նախորդ տեսանյութում, կա այդ սերժանտը ասում, այդ լեյտենանտի ուսադիրներ կրող անհայտ ազնվորության նման ոստիկանները, որոնք պատրաստ են իրենց ինքնասիրությունը, իրենց ուսադիրները դնել զոհասեղանին, խանում Նիկոլ Փաշինյանի եւ Տիգրան Ավինյանի եւ մնացածի չեղած ինքնասիրության։ Հիշեք, երբ որ Նիկոլ Փաշինյանին հարցրեցին, որ ձեզ հայհոյում են, ասաց, «Էթո հայհոյ են, ի՞նչ ա եղել, որ եթե հայհոյանքը ունենար որևէ քրեական կամ վարչական հետևանքներ, հավատացնում եմ ձեզ, Նիկոլ Փաշինյանի ընտանիքը մի կետ բաց չէր թողի եւ նա ամեն ինչ կաներ»։ Ոչ, այդ հայհոյանքը նման հետևանքներ չունի եւ ես չեմ պատրաստվում դադարել ոչ եթերային հայհոյանքները եթերից դուրս տալ այս իշխանությունների հասցեին։ Այո, ես հայհոյում եմ եւ ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրավունք ունեմ հայհոյելու։ Ասեմ ավելին, այս իշխանություններին հայհոյում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 80%-ը։ Մտեք ձեր բակեր, շփվեք մարդկանց հետ, կտեսնեք այս իշխանություններին, այս իշխանությունների վարած քաղաքականությունը հայհոյում են բազմաթիվ մարդիկ, եւ ես բացառություն չեմ։ Այո, եթերներում ես ինձ զսպում եմ հնարավորինս հայհոյանքներից զերծ եմ մնում, բայց ոչ հրապարակային տիրույթում ես ու իրավունք ունեմ ամբողջությամբ անել այն, ինչ որ իրավունք ունենանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների զգալի մեծամասնությունը, ժողովուրդ ջան։ Ու եկեք իրերը կոչենք իրենց անուններով։ Ես ոչ միայն ոստիկանին չեմ վիրավորել, այլև ես ոստիկանին չէ որ վիրավորել եմ։ Ու ես չեմ էլ վիրավորել Ավինյան Տիգրանին։ Ավինյան Տիգրանը գիտի, որ իր մասին բոլորը այդպեսի կարծիք ունեն, եւ Ավինյան Տիգրան, ինչպես Սիմոնյան Ալենը, ապրում է այդ կարծիքի տակ, չգիտեմ, այդ կարծիքի իր վզին դրած, մեղքով, այդ կարծիքի եւ այլն։ Այնպես որ այսքաններ, ոչ մի արտառոց բան չկա, ոչ մի ավելորդ վերաբերմունքի չեմ արժանացել։ Իրականում ոստիկանական համակարգում կան արժանի սպաներ, լավ սպաներ, իրենց գործի իմացող սպաներ, բայց կան նաև այդ Հրաչ Հակոբյանների նման, տեսեք, անվորակ պատգամավոր Հրաչ Հակոբյանը, այդ աուն ազգանունն էլ ինչ-որ առումով երևի թե կապ ունի, այս են անվորակ բանը, ենի ոնց ա, որ պատգամավոր չի, արժանի չի պատգամավոր ելնելու, սա էլ նույն ձևով արժանի չէր ոստիկան ելնելու, ու իմ կարծիքով, ինչ որ մի օր այդ Հակոբյան Հրաչը եւս, ինչպես իր անվանակիցը $25,000 ծորախբիրում տուն առած մեր հարգարժան վարչապետի շատ սիրելի աներձակը, դուրս կգա այն համազգեստի մեջից, որի մեջ դրել է իրան ճակատագիրը։ Խնդիրը սրանում է, այսքանը եթե անհանգստություն են պատճառել ձեզ, կներեք, ամեն ինչ նորմալ է, ոստիկանությունը իմ բանն է, երկրորդ գրասենյակն է, ոստիկանները իրեն շատ եմ սիրում, չեմ նեղվում երբեք ոստիկանների հետ շփվելուց, լավ ոստիկանին լավը, վատին Հրաչ Հակոբյանի նման։ Հիմա իմ համար բոլոր վատ ոստիկանները ունենալու են մեկ անուն ազգանուն՝ Հրաչ Հակոբյան։ Ու ես պատրաստվում եմ վաղնել այդտեղ առանց դիմակի երթևեկեմ ու սպասելու եմ, որ Հրաչ Հակոբյանը ինձ նորից կանգնացնի, ես նորից խոսեմ Տիգրան Ավինյանի մասին եւ հանուն Տիգրան Ավինյանի հայտարարեմ այն, ինչ որ հայտարարել եմ ինձ էս։ Շնորհակալություն ուշադրության համար, լավ եղեք, իմ հետ ամեն ինչ կարգին է, շնորհակալություն բոլոր անհանգստացողներին։